Ժողովուրդ ջան, եկեք այսօր պատրաստենք տնական հավապուր։ Ավեսով հավապուր։ Հիմա միացնում ենք գազը, գազին դնում ենք կաթսան։ Եվ մի հատ ձեթը տու։ Ավելացնում ենք ձեթը, թողնում ենք ձեթը լավ տաքանա։ Հիմա կտրում ենք սոխը։ Հասավ գազարին։ Կտրում ենք բուլղարական բիբարը։ Ենք կարտոֆիլը։ Հիմա լավ տաքանալուց հետո ավելացնում ենք բանջարեղենը։ Կարտոֆիլը ավելացնում ենք վերջում։ Ավելացնում ենք աղ և համեմունքներ։ Արի կողս եղի, ուր ես հետո գրացել ես էլի։ Դու արի հետևից ֆոնի վրա երևա։ Հա։ Այս ամենից հետո ավելացնելու ենք մեր նախօրոք պատրաստած արգանակը։ Շատ կարևոր է, որ արգանակը լինի սենց թափանցիկ, ավի այս յուղը լինի վրան։ Էսի չենք հավաքում։ Մենք ավելացնում ենք միսը, բրինձ, խառնում ենք իրար, որ բրինձը չկպնի մեջ իրար։ Վсё, ու թողում ենք մի 10 րոպե, պատրաստ է մեր հավապուրը։ Կանաչին, սամիթ, պարտադիր սամիթ։ Անգև, փորձի մի հատ։ Բոմբ։ Մի հատ էլ ես փորձեմ։ Ընտիր։ Այսուհետ մեր էջում հաճախ ենք պատրաստելու տնավարի այսպիսի ուտելիքներ։ Հետևեք, որ բաց չթողնենք։